Ժամանակ նա ուղակի մեր պատմությանը հետն ենք, որով հպարտանում էինք, ինչի էինք իմակասը։ Մենք ունենք Տիգրան մեծ, մենք ունենք Լևոն մեծագործ, մենք ունենք տարբեր դերաշրջաններ, որոնք մենք բարձանք ենք պարգևում, բայց ես չեմ սիրում մեր պատմությունը։ Միգուցե սա զարմանալի թվա բոլորին, բայց ես չեմ սիրում իմ պատմությունը։ Մեր դերությունը ինչի արժանի չէ պատմությունը, որը մենք ունենք, որը բաղկացած է բացառապես պատմություններից, հանձնումից ու հանձնվելուց։ Իսկ այն դրվագները պատմության մեջ, որոնք մեզ տվել են հաղթանակներ, բերենք որիչին Արցախյան առաջի պատերազմը։ Եկեք խոստովանենք, որ ձեզանից ոչ ոք, ձեր հայրերը, եղբայրները, կամ հենց դուք եղել ներկայեք եղել պատերազմին, եթե վայրել եք այդ հաղթանակի բերկրանքը, եկեք խոստովանենք, որ մեզանից ոչ մեկ չգիտեր ինչ անել այդ հաղթանակի հետ։ Մենք պետք է սովորենք ոչ միայն հաղթել, այլ նաև հասկանալ, թե ինչ է պետք անել այդ հաղթանակի հետ։ Մեր առաջի հաղթանակը, որը կարամ ես տա հասկացողություն, թե ինչ անել դրա հետ, դա առաջի Թին Հայաստանի Հանրապետության ներքին հաղթանակներն են, որոնք ընդամենը երեքն են, երեք հաղթանակ ու մնացած բոլոր արտաքին հաղթանակները ապահովված են, թե ինքներս արդեն մեր բաժված երության գիտակցումով, թե ինչ է պետք անել հաղթանակի հետ, թե տիեզերքով, թե առարջով, թե ամեն ինչը։ Ես ասելիքս բնականաբար շատ այսպես երկու բառով չեմ կարող եզրափակել սահմանապատման, բայց բոլորդ հստակ գիտակցում եք, որ ստեղեք զուտ այն բանի համար, որ ձեր ձայնս դարձնեք լսելի, ձեր պատրաստականության մասին հայտնեք, որ պատրաստ եք պայքարել,